Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես նեղ տեղեկացնենք, որ երկրորդ համապետական շաբաթօրյակը տեղի կունենա հուլիսի 29-ին։ Լոռու մարզպետարանում այս կապակցությամբ հերթական քննարկումն է տեղի ունեցել։ Մարզպետը հանձնարարել է մանրակրկիտ նախապատրաստական աշխատանքներ իրականացնել։ Բացի այդ, հասարակությանը կոչ է արվում ակտիվ մասնակցություն ցուցաբերել շաբաթօրյակին։ Առավել մանրամասն Անահիտ Կարապետյանից։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվելի կառաջիկա քայլերը վարչապետի հանձնարարությամբ և Վանաձորում անցկացված արտակնախորհրդակցության ընթացքում աղբահանության կանոնակարգման վերաբերյալ տրված հանձնարարականների կատարման ընթացքը քննարկելու նպատակով համայնքների ղեկավարների ու ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ խորհրդակցություն է հրավիրվել Լոռու մարզպետարանում, այն վարում էր մարզի ղեկավարը։ Վարչապետ Կարապետյանի կողմից անցկացված արտակնախորհրդակցությունից անմիջապես հետո մարզի ղեկավարի հանձնարարությամբ մարզպետանի քաղաքաշինության վարչությունը ձեռնամուխ է եղել մարզում իրավաբանական անձանց և տնտեսվարողների բազաների հստակեցմանը։ Մարզպետ Նալբանդյանի պահանջով Վանաձորում առկա պատկերը վարչության պետ Արմեն Ջանազյանն է ներկայացնում, որակվում է տեսանելի։ Վարչապետի հանձնարարականի մեջ հստակ ունենք հանձնարարական, որ քաղաքային համայնքները կամ կապ չունի, բոլոր համայնքները ֆիզիկական անձերը դուրս են մնում, ասենք աղբահանության վարձավճարներից, և հիմնական շեշտը դրվեց նրա վրա, որ ստեղծվի նոր պայմանագրեր և բոլոր քաղաքներում գյուղերը ինչքան իրավաբանական անձի կա, մարդկանց հետ կրկվի օրինական պայմանագրեր երկ կողմանի, այսինքն պայմանագրի բոլոր խնդիրներով։ Հիմա կոնկրետ Վանաձոր քաղաքում մենք ներկապային չունենք այդ տիպի պայմանագրային որևէ պայմանագիր, որովհետև գործառույթը արվել է, հիմա էլ գնում է, ուրեմն խորհրդային տարիներից վերցրած նորմատիվներով զուտ վարձավճարներ ունենք, համայնքից ներկայացված, որ 1085 իրավաբանական անձնանք հուլիս ամսվա վճարը կանձվել է ընդամենը 2,756,754 դրամ։ Եթե սա միջինացված բաժանենք 1085-ի վրա, այսինքն միջինը, քանի որ ես ցանկը նայելով տարբեր արժեքները մի ամսվա վճարի, միջինացված ինչ որ ասում եմ, մոտորապես գալիս է 2,540 դրամ մի իրավաբանական անձը։ Մինչ նորմատիվների օրինակելի ձևերի պատրաստ լինելը, պետք է աշխատանքներ տարվեն այս ուղղությամբ, պետք է կատարվի հստակ գույքագրում, որպեսզի դրան գործարկելու դեպքում քայլերը պարզ դառնան, հանձնարում է մարզպետ Նալբանդյանը ու ավելացնում, գույքագրման համար 20 օր ժամանակ է տրվում։ Կատարում ենք գույքագրում, եթե կարիքը կա հարկայինի հետ ամբողջական ինֆորմացիա վերցնելու, ավելի ճիշտ գրտելու, թե այդ հաստատուն գործող իրավաբանական անձը կա թե չկա, գործում է չի գործում, հաստատ կոնկրետ է նշած, կոնկրետ չի նշած, առաջին հերթին պետք է համայնքը կատարի գույքագրում։ Գույքագրման ընթացքում, եթե ունենանք խնդիրներ, մենք հարկայինի հետ արդեն կոնկրետ կհամագործակցենք, սա առաջին նախապայմանը ու հանձնարարականը, որ համայնքը պետք է կատարի։ Ավելին, ամեն ամիս պետք է վերլուծություն իրականացվի, պարզելու համար, թե իրավաբանական անձած կամ տնտեսվարողների հետ կնքված աղբանության պայմանագրերի թիվը որքան է ավելացել։ 16 համայնքում որտեղ աղբանություն է իրականացվում, նախ ամեն ինչ անելու ենք, որ 16 համայնքը դառնա 26, դառնա 36, ամեն ինչ անելու ենք, որ համայնքներում աղբանությունը լիարժեք կատարվի, և ամեն տարի պետք է ավելացնենք համայնքների թիվը, անկախ համայնքի ֆինանսական հնարավորություններից, որտեղ սա ծառայությունը, որ համայնքի ղեկավարները պետք է մտածեն այս մասին ու մատուցեն այս ծառայությունը։ Մարզում թափոնների կառավարման ուղղությամբ տարվող աշխատանքները ներկայացնում է մարզպետարանի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության բնապահպանության բաժնի պետ Արտակ Դեմրճյանը, հողաշինության ու հողօգտագործման բաժնի պետի կողմից էլ տեղեկացվում է Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մշակված մարզի համայնքներում իրականացվելիք միջոցառումների 24 կետից բաղկացած ծրագրի ժամանակացույցը, որն էլ մարզպետի հանձնարարությամբ տրամադրվելու է համայնքի ղեկավարներին։ Արտակ Կոհանյանը ներկայացնում է նաև մարզի բենզա և գազալցականներում սանհանգույցների առկայությամբ վերաբերյալ վարչապետի հանձնարարությամբ կատարված ուսումնասիրության արդյունքները։ Այս մասով էլ մարզպետի հանձնարարականի ժամկետը 5 օրն է, պահանջնել այն, որ ժամկետում վերջնականապես հստակեցվի պատկերը և համապատասխանգրությամբ իրազեկվի սանհանգույցներ չունեցող տնտեսվարողներին։ Կարիք կա, գնում եք ձեր աչքով, թե ում նայում։ Նաև մի հատ մտնում եք այդ սանհանգույց, հարցնում եք, տերը այդ սանհանգույցից կօգտվի թե չի օգտվի։ Սա կարևոր բան է, սանհանգույցի առկայությունը, դա դեռ չի նշանակում, որ այդ տվյալ օբյեկտում սանհանգույց կա։
դրա համար անպայման տեսնում ենք նրա մաքրությունները, ամեն ինչները։ Հետո նոր գույքագրման արդյունքներում մենք հստակ գրում ենք, որտեղ ինչ պետք է ասել։ Մարզի ղեկավարի հանձնարարությամբ համայնքների բյուջեներով աղբահանության գծով նախատեսված ու կատարված ծախսերի վերլուծությունը ներկայացվում է Մարզպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Նունիկ Ասրյանը։ Տեղեկացվում է, որ այս տարի մարզի միայն 58 համայնքում է բյուջեներով աղբահանության գումար նախատեսվել։ Խորհրդակցությունն էլ ավարտվում է հայտարարությամբ՝ հուլիսի 29-ին կանցկացվի երկրորդ համապետական շաբաթօրյակը։ Հանձնարարական է տրվում Մարզպետ Նալբանդյանի կողմից իրականացնել նախապատրաստական մանրակրկիտ աշխատանքներ։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Լոռու մարզային գրադարան, որտեղ նշվել է առակագիր Սամվել Սոկրատյանի 90-րդ տարեդարձը։ Գրողի կյանքի, գործունեության, գրական ուղու մասին խոսել են գրչակիցները, հիշել վարպետի սուր հումորը։ Մանրամասները տեսանյութում են։ Լոռեցի առակագիր Սամվել Սոկրատյանի 90-ամյա հոբելյանը նշելու ու գրողի մասին հուշերով կիսվելու համար Լոռու մարզային կենտրոնական գրադարանում հավաքվել էին հեղինակի գործչակից ընկերները, գրականագետներ, հարազատներ, արվեստասերներ։ Սոկրատյանը ում առավել հաճախ հիշում են որպես Հովհաննես Շիրազի ընկեր և նրա մասին հուշերի ու անտիպ գործերի գանձապահ, հեղինակել է խորիմաստ ու ուսուցանող առակների շտեմարաններ, որոնք նրա մահից հետո ընթերցողին է հասցնում գրողի դուստրը՝ Մարինե Սոկրատյանը։ Հոր մահից հետո նա հրատարակել է 4 գիրք, եւս մեկը պատրաստվում է հրատարակության հանձնել հաջորդ տարի։ Ապագայում եւս անելիքներ շատ կան, հատկապես Սփյուռքում Սոկրատյանի մասին լսելի դարձնելու ուղղությամբ։ Աշխատանքները Վահագն Սարգսյանի մոտ են։ Հիմա ես նորից այդ աշխատանքը կատարկած եմ։ Մյուս տարի Վահագի միջոցով գիրքը լույս կտեսնի։ Հայաստան հրատարակչության տնօրեն գրականագետ Վահագն Սարգսյանի խոսքով 90-ականները գրատպության տարիներ չէին, ուստի 2000-ականներից սկսած հրատարակչությունները սկսեցին զբաղվել հեղինակներին, ընթերցողներին ներկայացնելու կամ վերադարձնելու գործը։ Առականին, Իշուս Քարավանը, Մասունքներ Շիրազից հուշապատումը և Արցախյան պատերազմի մասնակից Լիպարիտ Խուլյանի հիշատակին նվիրված Լիպոն պոեմը լույս են տեսել վերջին տարիներին և լայն ճանաչում են գտել։ Իսկ Սոկրատյանի գրական առաջնեկը 1979 թվականին 7 տարվա սպասումից և փոփոխություններից հետո լույս աշխարհ եկած Արյուծի տարազը առակների ժողովածուն էր, որտեղ սրամիտ առակներով պարսավանքի էին ենթարկվում ժամանակի չինովնիկների առատները։ Շիրազի այսպես սրամիտ բնորոշումով 7 տարուց փիղ պիտի ծնվեր, բայց փղի կնճիթ ընդհանրապես ծնվեց։ Նկատի ուներ գրքի ծավալի փոքրացումը, որովհետև չափազանց շատ էին հանել գրքից խմբագիրները այն ժամանակ։ Հեղինակը ճանաչվում է իր գործերով, ուստի Սոկրատյանին հայրենի բնակավայրում, Պարնիում ու Լոռիում ճանաչելի դարձնելու նպատակով 2012 թվականին գրողի անվան վերանվանվել է Մեծ Պարնիի գրադարանը։ Գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում կազմակերպվել են առակագրի Քաջնազարը և իր թիմը, Մասունքներ Շիրազից և Լիպոն գրքերի շնորհանդեսները, վերլուծվել և մեկնաբանվել է հեղինակի ուրույն ոճը և ընթերցողին փոխանցվող ասելիքը, մեսիջը։ Ինքնատիպ մարդ էր Սամվել Սոկրատյանը, բախտ եմ ունեցել շփվելու և ինչ-որ ճանապարհ հետանցնելու։ Եվ անկեղծ էր այնքանով, որ գրականության մեջ էր անկեղծ։ Իր առակները իր ուղակի առօրյա խոսքի, բանավոր խոսքի շարունակությունն էին, ծնվում էին առօրյա կյանքից։ Ես մի քիչ առաջ ելույթի ժամանակ էլ ասեցի, թվում է, թե մեծ կենսափորձից էին ծնվում առակները, բայց այդպես չէր, ծնվում էր կյանքից, ուղակի ինքը կարողանում էր տեսնել այդ մարդկային թերությունը, մարդկային արատը, որը հավերժորեն պիտի ուղեկցի մարդուն։ Դրա համար միշտ նրա առակները ունեն այդ մնայուն գիծը, մնայուն մարդու հետ խոսելու, մարդուն սրտամոտ լինելու այդ հավերժանալու գիծը անընդհատ պահպանում են։ Իշուկին ասավ դդումը տեղդերին, ուրախ եմ տեսնել իմ ազդիվ ցերին, ոնց ես ցեղակից, ինչպես է հալդ, հրճվան պատճառեց ինձ արցիկալդ։ Քեզ ի՞նչ ցեղակից, ես էշ, դու դդու։ Մեր երկուսի մեջ ի՞նչ նմանություն։ Ո՞նց ես մոռացել այն հաստակող, դու չես զգացել հեղինակը ծակող, որ անհասկացող ու հիմար մարդուն էշ են անվանում, կամ թե չէ դդու։ Քո ասածներին ես համարել եմ, քիչ ուշ հասկացա, ինչ միամիտ եմ։ Եվ շատ անգամ են մեզ գցել նեղը, միշտ ցանկացել են ջնջել մեր ցեղը։ Դու անհոգ մնա, բարեկամ Իշուկ, թող
քեզ չհուզի եւ ոչ մի շշու։ Որքան էլ ջոկեն լավերից քեշը, հավարժական են դդումն ու էշը։ Մասունքն է Շիրազից գործը հուշապատում է։ Հուշապատում են, նրանք մտերմություն ունեին, ջեր մտերմություն ունեին, նամակագրական կապ ունեին։ Մենք հրատարակելիս զետեղեցինք և նամակները, և Շիրազի անտիպ գործերը, որոնք որ երևի թե տպագրվում են առաջին անգամ, որտև դա պահվում էր Սամվել Սոկրատյանի արխիվում։ Իր մեկնաբանություններով, իր գնահատականներով Շիրազին շատ հետաքրքիր գիրք ստացվեց և Շիրազագիտության մեջ կունենա իր մեծ դերը։ Ինչպիսին է Շիրազի կնքած Սամվել Սոկրատյանն իրականում, պատմում են նրանք, ովքեր կենդանության օրոք ճանաչել են գրողին։ Ես ուրիշ բան չեմ ասում, Սամվել Սոկրատյանը մարդ էր, կարգին մարդ, լուսավոր մարդ, ազնվագույն մարդ, ինքը գործեր ունի գրած, բանաստեղծություններ, առակներ, հուշագրություն, պոեմ, վերջին տարիների ընթացքը ամեն տարի գոնե կամ երկու տարին մի գիրք, մի ժողովածու, մի բան հավելում է այդ մարդու բանը գրական վաստակին։ Իշուս կատարվանի ժողովածույի մեջ ամենաքիչը մի 10 առատ կարող ենք հայտնաբերել, փնտրել, գտնել, իրար կողքի դնել և ասել, որ սրանք մնալու են մեր գրականության պատմության մեջ, որտեղ սրանք հավերժական առակներ են, որտեղ սրանք վերաբերում են ոչ թե կոնկրետ դեպք ու դիպվածի իրադարդության, այսինքն կոնկրետ ժամանակի մեջ հլստացող, հերևացող ու մերնող իրողության, այլ սրանք ենքան յուրահատուկ ունիվերսալ են, որ վերաբերելու են բոլոր ժամանակներին, բոլոր իրողություններին։ Որ եթե Սամվել Սոկրատյանը ոչ ուներ ինչքան թեմաներ ունենալ գրելու ներկա իրականության մասին, տոնական միջոցառման ընթացքում ներկաները ընթերցեցին Սամվել Սոկրատյանի առակներից, հիշեցին կյանքից դրվագներ, հոտնկայս հարգեցին նաև այն ընկերների հիշատակը, ովքեր այլևս մեզ հետ չեն։ Մեզ Սանտուրյան, Վլադիմիր Ավետիսյան, Ռազմիկ Պողոսյան, Վալտեր Թորոսյան, Սերո Անտոնյան, Հրաչյա Սարուխան, Մանուկ Մուրադյան և Սուրկայի անվանի գրող Մովսես Ջակչյան, որը պատուկ Վահագն Սարգսյանի հրավերով էր եկել, և այդ հունջը, այդ հարստությունը այսօր չկա, և իր և իդեմս Սամվել Սոկրատյանը և բոլոր մեր մեծերի խոնարհում և հիշատակ կտրեի մեկը։ Հերմինե Յավերյանը, Արենավաքյան, Մոլորակ։ Այժմ լորեցի Սուսաննա Օհանյանի մասին, ով իր փայտե քանդակներով հասցրել է ճանաչում ձեռք բերել։ Ինքնուսարվեստագետը շուրջ 300 քանդակի հեղինակ է, նա վերջին շրջանում մասնակցել է մի շարք ցուցահանդեսների և արժանացել բազմաթիվ մրցանակների։ Ընկուզենու այս կոճղը արվեստագետի ձեռքով վերածվում է ժողովրդական պարուհու։ Բնությունից ձիրք ստացած ու փայտին կենդանություն հաղորդողը մեր կողքին ապրող արարող արվեստագետ Սուսաննա Օհանյանն է։ Պարը առհասարակ մեծ տեղ է զբաղեցնում արվեստագետի ստեղծագործությունների մեջ, բալետի պարուհիներ, լեռնապարուհի բերդ պար։ Ասում է երգնու պարը հոգեհարազատ են իրեն, թեև ինքնանձամբ չի պարում, բայց պարելու կարողությամբ իր փայտե քանդակներին է օժտում։ Սուսաննայի մոտ քանդակագործության ճիղն առաջին անգամ ի հայտ է եկել բարձր դասարաններում, ստեղծագործել սկսել է սպունգով, կերտելով հայկական ժողովրդական հայտնի հեքիաթների հայտնի հերոսներին։ Տեսնելով, որ աշխատանքները երկար կյանք չեն ունենում, ապակա արվեստագետը սկսել է աշխատել փայտի հետ, բայց մի քանի աշխատանքներից հետո դա դադարել ստեղծագործել։ Ծնողները դեմ էին, ասում էին քանդակագործությունը կնոջ գործ չէ։ 20 տարվա հաշվապահական գործունեությունից հետո, սակայն, կյանքը կրկին խաչեց Սուսաննայի ու արվեստի ուղին։ Ինքնուս արվեստագետի կայացմանը նպաստել են պրպտումները, անսպառ հետաքրքրասիրությունը։ Ավելի քան լուրջ, ավելի քան ուսումնասիրելով և փայտատեսակները և խորհուրդները հարցնելով և փայտից հասկացողներից և հետո արվեստից հասկացողներից խորհուրդներ ամեն անգամ քննադատություն էի սպասում, որ որտեղ եմ իմ սխալը, որտեղ է ոչ թե գովեստի խոսքերը ես ակնկալում, այլ որ իմ սխալը ես իմանում, որ հաջորդ աշխատանքս արդեն ուրիշ
անսխալ, դե բոլորն են սխալ կլնեն, բայց որ գնալով աճս, ասենք ես տեսնեմ կամ ասենք ես հասկանամ ինչ եմ ուզում անեմ ու դա փայտով անեմ, արդեն մի տեսակ դարձավ ոնց որ նկարչությունը փայտով։ Առաջին հայացքից ամենասովորական թվացող այս կոճղի վրա Մեծ Թումանյանի 18 ստեղծագործությունների հերոսներն են քանդակված։ Թումանյանական մոտիվներով քանդակները Տիկին Սուսաննայի արվեստանոցում ուրույն տեղ ունեն։ Մոտ 300 փայտե քանդակների բովանդակային ընդգրկումը բազմազան է՝ գյուղական աշխատանքներից սկսած մինչև բարձր արվեստ։ Տիկին Սուսաննան կատակում է կանայք թռչուններն ու եղնիկները իր մոտ շատ կարճ են մնում, թռչում են կամ ինքն է նվիրում, կամ աշխատանքները գտնում են իրենց տերերին։ Դա էլ հենց արվեստի ուժն է, ծառայել մարդկանց։ Ամեն ինչ է, այսօր և ես իմը չեմ, և իմ ժամանակը իմը չի, իմ աշխատանքը իմը չի, այսօր ես չեմ կարա չաշխատեմ, երբ որ գիտեմ շրջապատը, երբ որ գիտեմ մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, այսինքն ես էլ նորից հաշվապահական թվերի հետևից ընկնելու իրավունքը չունեմ, կանեմ, գուցե կանեմ, բայց զուգահեռ կանեմ, այսօր մարդիկ սպասում են իմ նոր աշխատանքին, մարդիկ սպասում են նոր, և երբ որ տեսնում են, որ ուրեմն մարդիկ ապրում են դրանում, այսինքն նշանակում է ես կարողանում եմ ապրեսնեմ ինչ-որ մեկին։ Յուրաքանչյուր ստեղծագործության ծնունդը յուրովի է, ասում է Տիկին Սուսաննան։ Աշխատանքներ կան, որ հենց փայտն ինքն է թելադրում, ինչ կերտել, բայց որոշ աշխատանքներ էլ ծնվում են մտահոգություններից, ու դրանց գաղափարի շուրջ մտորումներն ավելի երկար են տևում, քան բուն քանդակի կերտման գործընթացը։ Արվեստագետը երկար ուսումնասիրություններից հետո վերակենդանացրել է այնպիսի մոռացված դրվագներ, ինչպիսիք շատ հազվադեպ կարելի է հանդիպել միայն գյուղական միջավայրում։ Մի անգամ իմացա, որ ձեթը հանելու, ձիթյանքը սարքելու, շատ հետաքրքրվեցի, գելաստը որոշ հասկացա, գելաստը սարքեցի, իսկ բուրգատունը չէի կարողանում պատկերացնեմ, 8 տարի տարբեր մարդկանց հարցրեցի, մինչև որ կարողացա այս տեսքով վերականգնել, բայց այս վերջերս արդեն մի որոշ ուղումներ մտցվում է այս աշխատանքի մեջ, ես նորը կսարքեմ, որ ավելի պատկերավոր լինի, հարկասու, որ դեռ կան նման մարդիկ, որ ես իրանցից քաղում եմ, ես իրանցից ստանում եմ, սովորում եմ, ու կսովորեմ, երեխուց է կսովորեմ, ջահելից է կսովորեմ, բայց մեծերից են, որ արդեն անցնում է, որ չեմ հասնի էլ, հա կարողա ջահել, երեխ են, կարող են, թորնիկս են, հենց մի հատ ինքը մի բան մտածի, որ ասենք թե ինձ սովորացնի, բայց մեծերից սովորածը ուրիշ է, մեծերից սովորածը պատմություն ա գալիս, ես նրանցից պատմություն եմ սովորում, որ ինչը ոնց ա եղել, նախկինում հացը ոնց են, այն դաշտը ոնց են սարքել, կամ ես սա ինչ ա ծառայել։ Իր բազմաժանր ստեղծագործությունների գաղափարները արվեստագետը գտնում է ժողովրդական ավանդույթների ու ժողովրդի կենցաղի մեջ։ Ասում է, սիրում է անընդհատ սովորել, պատահական չի, որ ընկերական միջավայրում ինքն ամենից կրտսերն է։ Իմ ստեղծագործությունները կամուրջ են անցյալի ու ներկայի միջև, այս կարծիքին է Սուսաննա Օհանյանը, ում արվեստանոցի մի մասը կարծես տոհմիկ թանգարան լինի։ Այստեղ կգտնես մի քանի սերունդներ առաջ օգտագործված կենցաղային իրեր, որոնք խնամքով պահվում են օրորի ավելացող քանդակների կողքին։ Այսօր արդեն արվեստագետը մեկ մտահոգություն ունի. նոր սերունդը արվեստի այս ճյուղի նկատմամբ հետաքրքրություն այդքան էլ չի ցուցաբերում։ Արվեստագետի համար առաջնայինը ազատությունն է, չպետք է սահմանափակվի ստեղծագործական երևակայությունը, պակաս կարևոր չէ նաև նվիրումը, անշահախնդիր մոտեցումը, արձանագրում է արվեստը որպես ինքնարտահայտում ու որպես ժամանակի տարեգիր ընկալող Սուսաննա Օհանյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ որ վատեսանյութը, Ֆլորիդայի լողափերից մեկում գրեթե 80 մարդ շուրջ 100 մետր երկարությամբ կենդանի շղթա է կազմել, որպեսի փրկի ընտանիքին, որը ուժեխոսանքի պատճառով ափից հեռու էր գտնվում և կարող էր ջրասույս լինել։ Ռոբերտա Ուրսեյն ընտանիքի հետ հանգստանում էր լողափին, երբ նկատել է, որ երկու որդիներն անհետացել են տեսադաշտից։ Կինը տեսել է, որ իր երեխաներին հոսանքը քշում է և շտապել է օգնության։ Նրան են հետևել ընտանիքի ևս 6 անդամներ, սակայն նրանցից ոչ ոքի չի հաջողվել դիմակայել տարերքին։
Վերջիններիս օգնության են շտապել հանգստացողներ, նույնիսկ նրանք, ովքեր լողալ չգիտեին։ Նրանք կենթանի շղթա են կազմել, ինչի շնորհիվ հաջողվել է խուսափել ողբերգությունից։ You can see someone exhausted being carried out of the water. Bystanders on the beach erupted in cheers when the last person was rescued. Once safely on shore, she collapsed on the beach, caught in a riptide. The water, when it starts going around, there's nothing that can save you. Այսպիսիներ օրվա տեսանյութը հաջորդիվ առաջարկում ենք ծանոթանալ եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 13-ին և 14-ին երեկոյան ժամերին շրջանների զգալի մասում 15-ին և 16-ին հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կաշկուտ։ Օդի չերմաստիճանը 13-ին և 14-ին էապես չի փոխվի, սակայն 15-ից 17-ն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դորում մարզում կգրանցվի համեմատաբար ցածր ջերմաստիճան, առավելագույնը չի գերազանցի 23 աստիճանը։ Այժմ եղանակը ըստ քաղաքների, Տաշիրում սպասվում է 12-ից 18 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը անպամած կլինի, կեսօրին հնարավոր է անձրև։ Ալավերդիում կգրանցվի 17-ից 23 աստիճան տաքություն։ Վաղարաբոտից սկսած ամպերը կհավաքվեն երկնքում, սպասվում են տեղումներ։ Միայն առավոտյան և երեկոյան արևը ժամանակաժամանակ կհայտնվի ամպերի ետևից։ Սպիտակում կդիտվի գիշերը 14, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես եղանակը կլինի անպամած, սպասվում է նաև անձրև։ Ստեփանավանում սպասվում է 13-ից 18 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը արևը թաքնված կլինի ամպերի ետևում, օրվա ընթացքում կլինեն տեղումներ։ Վանաձորում կգրանցվի 15-ից 23 աստիճան տաքություն։ Արևը կժպտա երկնքում միայն առավոտյան և երեկոյան, այնուհետև ամպերը կծածկեն երկինքը։ Երևանում կգրանցվի 20-ից 32 աստիճան տաքություն։ Կպահպանվի արևային եղանակը բացառության կեսօրից հետո սպասվող անպամածության։ Երեկոյան հնարավոր է նաև անձրև։ Արևային էլեկտրակայաններ աշխարհում շատ կան, բայց առաջին ջրի վրա լողացող արևային էլեկտրակայանը կառուցել են Ճապոնիայում։ Այն կարող է դիմակայել նույնիսկ թայֆունին։ Այսպիսի լողացող կայանը արտադրում է ավելի շատ էներգիա, քան տանիքում տեղադրվածները, ինչը բացատրվում է ջրի հովացնող ազդեցությամբ։ Լողացող էլեկտրակայան արտադրողները համոզված են, որ այս համակարգերը կընդունվեն հատկապես կղզի պետությունների կողմից, որոնք տարածքային խնդիր ունեն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ցտեսություն։